Դավիթին ու ինձ քաղցած հյուրընկալել եւ սիրով խոհանոցում է հայտնվել ռեժիսոր եւ դերասանուհի Շուշան Ղազարյանը, ով իր բազմատեսակ գործունեության հարցում Կարծում եմ, որ ամեն տեղ էլ ես ինձ լավ եմ զգում։ Այսինքն ես ընդհանրապես միշտ անում եմ այն, ինչը սիրում եմ եւ ուզում եմ անել։ Գործունեությունը խոհանոցում։ Պատրաստելու ենք պանրով եւ սնկով ապուշ, մեքսիկական կարտոֆիլ իր սոուսով, երևի թե առայժմ այսքանը։ Նրբանկատ անակնկալ։ Ես ձեզ համար գնել եմ մարտկոց, չեք հավատում։ Լուրջ։ Այո։ Ես գնել եմ մարտկոց։ Շատ շնորհակալ եմ։ Ես եւ իմ տան բոլոր անդամները երախտապարտ ենք ուղղակի։ Մեր ժամանակներում ամեն մարդ կարող է ունենալ իր տեսակետը, իր ընտրությունը եւ կախված չլինել մյուսի կարծիքից։ Քաղցած չէին սպասում։ Դիտեք շաբաթ օրը ժամը 12-ից չէին սպասում.am կայքում եւ մեր պաշտոնական YouTube-յան ալիքում։ Հաղորդման գործընկերներն են Մառանիկ ընկերությունը, Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մառանիկ։ Ասկալ White ընկերությունը իր Լեբո ապրանքանիշով, Любимый Լիբո։ Լիա Գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Мужику нужен настоящий ужин.